Դատելով Քոչարյանի եւ Կալուգացի օլիգարխի զարմիկի նախընտրական ցուցակներից, վերջին տարիներին համացանցում եւ եթերներով քֆուր տվողները, հանցագործները, կաշառակերները եւ, ի վերջո, տեղ-տեղ էլ մաքուր խելագարները ուզում են մտնել Ազգային ժողով։ Ծառուկյանի տապանի կազմը դեռ չի հրապարակվել, բայց վստահ եմ, որ այնտեղ էլ ամեն կաշառակերից, հանցագործից եւ խելագարից մեկական զույգ կներառեն։ Բայց լավ լուր կա, ժողովուրդ ջան, հեչ անպայման չի, որ նրանք մտնեն Ազգային ժողով, եւ հեչ անպայման չի, որ հաջորդ 5 տարին մենք նույնպես ստիպված լինենք ապրել այս հանցագործ ընդդիմության պայմաններում։ Դրա համար պետք է անել մեկ պարզ բան. նրանց պետք է տալ զրո քվե։ Զրո քվե հանցագործներին, անգրագետներին, կաշառակերներին, քաղաքական խելագարներին։ Զրո քվե Հայաստանում ռուսերենն ու անգլերենը պետական լեզու դարձնել պատրաստվողներին, զրո քվե Հայաստանի անկախությունը լուծարել ու Հայաստանը ինչ-որ այլ միություններ մտցնել ցանկացողներին, զրո քվե մեր այսքան մեծ գնով ձեռք բերած խաղաղությունը քանդել եւ պատերազմի դուռ բացել պատրաստվողներին, զրո քվե Քոչարյանին եւ երկու օլիգարխներին։